Ողջունում եմ բոլորին իմ ալիքում, ժողովուրդ ջան, այսօր ցույց եմ տալիս հերթական կայքը, որի միջոցով կարանք մենք գումար վաստակենք։ Ես ինքս արդեն փորձել եմ այս կայքը ու կայքը վճարում եմ, ու ասեմ, այս կայքի շնորհիվ չեք կարա այտենց շատ մեծ գումարներ վաստակեք, ամենը դեպի ստանդարտ այդ գործերը կատարելով։ Կայքի անունը Adv Profit, եւ հիշեցնեմ, որ ես տալիս եմ նաեւ բոնուսներ իմ բոլոր բաժանորդներին, ովքեր թողնում են ամեն վիդեոյի տակ կոմենտարիաներում իրենց Fire դրամապանակները, ովքեր Fire դրամապանակ չունեն, ապա անպայման գրանցվեք հետագայում, թե գործի համար, թե առհասարակ ձեզ պետք կարողագա այդ դրամապանակը։ Ու այս վիդեոյի վերջում, ըստ ավանդույթների մեր արդեն դարձած, ես փոխանցեմ այդ բոնուսները։ Так, Kaik Adv Profit, Kaik-ի ռեգիստրացիայի լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Անցնում եք այդ լինքով, սխում եք ռեգիստրացիա, ստեղ գրում եք ձեր էլեկտրոնային հասցեն, mail-ը, բայց աշխատող mail գրեք, որը դուք կարող եք մուտք գործել։ Գրում եք ինչ որ parol, ու որոշում եք parol, ոչ թե mail-ի parol-ը, այլ ուրիշ parol եք որոշում, սխում եք զարեգիստրիրվածը։ Դրանից հետո սխում ենք YT եւ այլ փոճտան ենք մեր գրում նույնպես, ու parol-ը, որը գրել ենք ռեգիստրացիայի ժամանակ։ Գրում ենք captcha-ն եւ սխում ենք password-ից ու YT։ Այստեղ տեսնում եք իմ բալանսը, 2 ռուբլի 76 կոպեկ էս պայի դրությամբ ես ունեմ, 4 հոգի հրավիրել եմ, ռեկլամնի բալանսը եւ ակտիվնի կամպանի մեզ չեն հետաքրքրում, գումար վաստակելու համար նայում ենք այս բալանսին։ Եվ ինչ մենք կարող ենք անել, որպեսզի գումար աշխատենք, դա ուղղակի միացնում ենք, սխում ենք ուստանավիզ Ռաշիրենի, մեզ ուղարկում է Google-ի մագազին, այսինքն խանութ, Google-ի on-line խանութ, որտեղ պետք է ուստանավից անենք, ես արդեն ուստանով կարել եմ, սխմելու եք ստեղ ուստանավից Ռաշիրենի, սխմել եք ուստանավից Ռաշիրենի երկրորդ անգամ, եւ այստեղ բացվելու է ասենց մի կնոպկա, այսինքն կավելան ասենց մի կնոպկա, որտեղ արդեն ձեր բալանսն է երևալու, ինչքան եք դուք աշխատել այսօր եւ այլն եւ այլն։ Եվ երբ որ կարմիրի տակ է, ձեզ ռեկլամ ցույց չի տալի, ու հետեւաբար դուք գումար չեք աշխատում։ Պետք է կանաչի տակ դնեք եւ անցնեք ձեր մնացած գործերին, կամ ինչ եք անում, օրինակի համար ինտերնետով ինչ-որ սայթ եք մտել եւ նայում եք, այս կայքը կողքից ռեկլամներ է ցույց տալիս, ու ձեզնից ինչ-որ մի բան չի գնում, ուղղակի դες այստենց ձեր գործերը անում եք կողքից ռեկլամա զուտերևալու, ցենզուրայի մեջ իհարկե, ու դրա դիմաց ստանալու են գումար։ Հավաքած գումարը դուք կարող եք կանխիկացնել Fire դրամապանակի վրա, Kiwi, Yandex Zengi, Perfect Money եւ այլն եւ այլն։ Fire դրամապանակի վրա սկսում է 5 ռուբլուց, ես մյուս վիդեոյում ցույց կտամ կանխիկացումը Skype-ից, իսկ մնացած բոլոր դրամապանակների վրա սկսվում է 25 ռուբլուց։ Մյուս վիդեոյում ասացի, որ փոխանցեմ գումար եւ ցույց կտամ կայքը վճարում է թե ոչ։ Եվ հիմա անցնենք մեր ավանդական բոնուսներին։ Ձեզնից գնում է թողնել ձեր դրամապանակը իմ կոմենտարիաներում, եւ ոնց տեսնում եմ մի հոգի է ոնց որ թե թողել այս բայդրությամբ, Կրյուգերն է թողել։ Շնորհակալություն ակտիվությունը ապահելու համար, սխում ենք Privacy, ստեղ դնում ենք իր հաշվի համարը, բոնուս վահեի կողմից կոմենտարիաներում կմիացնեմ, եւ երևի թե 3 ռուբլի փոխանցեմ այս անգամ։ Ու վсё։ Գումարը փոխանցեցի, ամեն վիդեոյում հիշեցնեմ, որ փոխանցում եմ ինչ որ 1-ին գումար, 1 ռուբլից մինչև 10 ռուբլու հատվածում։ Ձեզնից գնումա դնել լայք, գրել կոմենտներում ձեր Fire դրամապանակը եւ կստանաք գումար, ասենց ասած։ Всё, երևի ժողովուրդ ջան, մերսի շատ վիդեոյի դիտման համար, միացեք իմ Telegram-յան ալիքին, բոլոր լինքերը կթողնեմ նկարագրությունների բաժնում, հաջողություն բոլորին։